Ճարտար քաղաքի 65-ամյա բնակչի սպանության փաստը Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը ահաբեկչություն է որակել, նշելով, որ նման բարբարոսական արարքները Ադրբեջանում պետական մակարդակով վարվող հայատյաց և ցեղասպան քաղաքականության դրսևորումներ են և իրականացվում են Ադրբեջանի բարձրագույն իշխանության անմիջական ցուցումներով։ Պաշտոնական Բաքվի նման պահվածքը հանդիսանում է միջազգային իրավունքի և միջազգային մարդասիրական իրավունքի կոպտագույն խախտում, անհարգալից վերաբերմունք ձեռքբերված բոլոր պայմանավորվածությունների նկատմամբ և նպատակ ունի ահաբեկել Արցախի բնակչությանը, ստիպել նրան լքել հայրենիքը։ Հայաստանի արտգործնախարարությունից էլ հաստատում են Ադրբեջանի իշխանությունների կողմից վարվող հայատյացության և Արցախի հայաթափման ու էթնիկ զտումների քաղաքականությունը ևս մեկ անգամ վկայում է, որ Արցախի հայերի ֆիզիկական անվտանգության ու կյանքի իրավունքի երաշխավորումն անհնար է Ադրբեջանի իրավասության կամ ենթակայության ներքո։ Այս թեմայով հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը։ Այս և քաղաքացիական բնակչության նկատմամբ նախկինում իրականացված հարձակումների պաշտպանության հետաքննությունը և մեղավորներին պատասխանատվության ենթարկելը կարող են նախադրյալներ ստեղծել նմանատիպ հանցագործությունները հետագայում կանխելու համար։ Արձագանքել են նաև մարդու իրավունքների պաշտպաններ Գեգամ Ստեփանյանն ու Արման Թաթոյանը։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը արձանագրել է խաղաղ բնակավայրերի մոտակայքում Ադրբեջանի մարտական հենակետերն ուղիղ և անհերքելի սպառնալիք են Արցախի խաղաղ բնակչության կյանքի, իրավունքի և ֆիզիկական ու հոգեբանական անձեռնմխելիության համար։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունում նշվում է, որ ադրբեջանական զինված ուժերի հանցավոր, այդ թվում ահաբեկչական արարքները և Հայաստանում և Արցախում նույնաբնույթ են, իսկ դրանց աղբյուրն ադրբեջանական իշխանությունների հայատյաց ու թշնամանք քարոզող պետական քաղաքականությունն է։ Հակառակ կողմը արդարացնում է իր արարքը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, իբր սպանված Սեյրան Սարգսյանը հարձակում է գործել մարտական հերթապահություն իրականացնող ադրբեջանցի զինծառայողի վրա։ Ժամեր անց Արցախի ազգային անվտանգության ծառայությունը տարածված տեսանյութով ապացուցեց հակառակը։ Ադրբեջանցի զինծառայողներն են չեզոք գոտում բռնել Արցախի քաղաքացուն, տարել իրենց հենակետը և սպանել։ Նինա Հայրապետյան, օր լրատվական։